Պանինի ցուզագը դաստավաֆնշտիլ Հայաստանի ու Ադրբեջանի նախագահների հանդիպումը Վիեննայում կարելի է մեծ հաջողություն համարել, հատկապես այն, որ համաձայնություն է ձեռք բերվել այսուհետև եւս պահպանել 1994 թվականի հրադադարի մասին համաձայնագիրը։ Շփման գծում ստեղծվեն մշտադիտարկման մեխանիզմներ, ընդլայնվի ՀՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի թիմի կարողությունները։ Դրանք այն կետերն են, որոնց համար Գերմանիայի նախագահությունը ՀՀԿ-ում նույնպես իր ջանքերն է գործադրել։ Ամեն ինչ արել է, որ դրանք իրականանան։